նրան, ով սրտով անեղծ է, ով կյանքում բանաստեղծ է, բարձրին ու ցածրին, ում կյանքը երգ է, և ծերին մանուկ, և մանկանն անվիշտ, ով սրտով լեռներում է միշտ. Ես չեմ կարող ապրել առանց հայ լինելու։ Վիլյամ Սարոյան։ Բիտլիսից գաղթած հայ ընտանիքում 1908 թվին հեռավոր Կալիֆոռնիայում լույս աշխարհ եկավ ապագա աշխարհահռչակ գրող Վիլյամ Սարոյանը։ Հայրը, Արմենակ Սարոյանը, մահանում է 37 տարեկանում, երբ Վիլյամն ընդամենը 3 տարեկան էր։ Ու հետագայում միայն ընտանիքի անդամների պատմություններից էր հյուսելու հոր կերպարն իր մտապատկերում։ Շատ շուտ հասկացա, թե ինչ է մահը, որովհետև 3 տարեկան էի, երբ հայրս մահացավ։ Այն գիտակցությունը, որ մենք հավերժ չենք, ստիպեց մտածել այդ ուղությամբ. ինչպես հաղթահարել անխուսափելի մահը, այլապես ակնհայտ անիմաստ էր ծնվել։ Ինձ թվում է, մնայուն գործերով կարելի է հաղթահարել մահը, և ես ընտրեցի գրելը։ Շատ շուտ այդ որոշումը ընդունեցի, դեռ 10 տարեկան չկայի։ Ամուսնու մահից հետո Թաքուհի Սարոյանը ստիպված էր մանկատուն հանձնել երեխաներին, 2 որդիներին, Հենրիին, Վիլյամին և 2 դուստրերին, Զաբելին ու Կոզետին։ Վիլյամն ընդամենը 3 տարեկան էր։ Հոր մահն ու մանկատուն տեղափոխվելը մեծ փորձություն էր փոքրիկ Վիլյամի համար։ Մանկատան ճանապարհին ես սկսեցի լաց լինել։ Մայրս նախատեց ինձ, ասելով, «Դու արդեն տղամարդ ես, իսկ տղամարդը չի լալիս»։ Ես դադարեցի լաց լինել։ Այնտեղ Վիլյամը մնաց 5 տարի։ Վերադարձը մանկատնից չդարձավ վերադարձ դեպի կյանք, ինչպես կարծում էր ապագա գրողը։ Վիլյամը ստիպված էր օգնել մորը, որը ոչինչ չէր խնայում ընտանիքի գոյատևման համար։ Աշխատանքը հեռագրատանը փշրեց Վիլյամի բոլոր հույսերը։ 13-ամյա երեխայի համար դա բարդ փորձություն էր։ Հետագայում նա իր հուշերում գրում է. «Մի օր հարևան երեխաներն ինձ կանչեցին բեյսբոլ խաղալու, և ես շատ լավ գիտակցելով, որ պետք է մնացած թերթերը վաճառեմ, չկարողացա հրաժարվել այդ առաջարկից և միացա ընկերներիս»։ Հանկարծ լսեցի մորս ձայնը. «Ինչով ես զբաղված»։ «Խաղում եմ, մայրիկ»՝ պատասխանեցի։ Մորս մեկ հայացքը բավարար եղավ, որ վերադառնամ աշխատանքիս։ Այդ օրվանից հետո հասկացա, որ չպետք է նմանվեմ մյուս երեխաներին։ Նա կարողացավ ստեղծել զուգահեռ իրականություններ։ Այ իր ստեղծագործության մեջ նա կարողացավ ոչ թե միաձուլել, չէ, նա չի միաձուլում, ակներևաբար զգացվում է Սարոյանի հայկական պատմվածքների այսպես տրենդը ուղագից և ամերիկյան դրամատուրգիայի տրենդը։ Եվ մենք տեսնում ենք մի բան, որ երևի այդքան էլ հաճելի չի արձանագրել։ Զուտ ամերիկյան թեմատիկայով, զուտ ամերիկյան վերարտադրությամբ պատմվածքները Սարոյանի մոտ գրական առումով ավելի հաջողված է։ Երբ խոսում ենք, ասենք, Սարոյանի մանկատան անցկացրած տարիների մասին, մենք պետք է նաև մի բան արձանագրենք, որ ինքը հենց այդ տարիների մասին առանձնապես չի սիրում խոսել, բայց վերադարձ դեպի տուն, այդ տունը, որտեղ իրանց մոտ կա ընդունելություն, դա արդեն Ամերիկան է, դա Բիթլիսը չի, ասենք, որտեղ իր հայտնի Սարոյանական Բիթլիս պատմվածքը, իր ամենանոստալժիկ պատմվածքը, ամենամելամաձային պատմվածքը, որ բոլորը հառաչում են, չէ, և ասում են Բիթլիս, Բիթլիսը քաղաք է, դա այն քաղաքն է, որը ծավալվում է լեռներում, և ահամենք էս Ֆրեզնոյում գտել ենք մի քաղաք, մի որ մեզ նույնպես ընդունելը, դա փաստորեն դա նոր Բիթլիսն է, այսինքն անընդհատ համեմատությունը կորած հայրենիքի և գտնված հայրենիքի, դա Սարոյանական մանկության մի անբաժանելի մասն է, և դրա անբաժանելի մասն է նաև երիտասարդի ուղղակցումը։
Այսինքն այն գերդաստանը, որը Սարոյանը ուզենար տեսնել իր ամենա համարձակ երազներում վերամիավորված ամուր և արդեն ամերիկյան հողի վրա գործող։ Իհարկե մի քիչ ցնդած, իհարկե մի քիչ ծուռ, որովհետև Սարոյանի հայկական պատկերած գերդաստանի բոլոր անդամները միանշանակ սխալ են, բացարձակ խենթերի մի հատ համակարգա և այդ բոլոր խենթերը ամեն մեկը իր առումով շատ համով է և եթե մի ճիշտ անդամ կա այդ խենթության մեջ, դա ինքը ուրեմն բացասական կերպը, որը երևում է իմ Արմիկ Տիգրանը հռետորը, որը ամերիկյան դպրոցում ստանում է առաջին մրցանակը, որովհետև մեծ զեկույց է ունեցել, թե առաջին համաշխարհային արտպատերազմը արդարացված էր, թե չէ։ Երբ որ պապա այդ գերդաստանի հերթական ցնդածը կանչում է նրան և ասում է, հիմա դու ինչ ասեցիր այդ զեկույցում, արդարացված էր այդ պատերազմը, թե ոչ, երբ ասում է Տիգրանը հնչեղ իր ձայնով, ակնոցներ ուղղելով, ճշգրիտ ամերիկյան լավ բառեր օգտագործելով սկսեց ապացուցել, որ պատերազմը արդարացված էր այն մարդուն, որը պատերազմի հետևանքով զրկվել է ամեն ինչից, հայրենիքից, հնարավորությունից, բայց այ տեսեք, եվ որ ասում ենք մանկատան, բան, չէ, շրջանցելը, Սարոյանը ավելի շատ ուզում է իր տխուր հերոսներին տեսնել գոնե ուժեղ այդ ամբողջ հայկական գերդաստանը, իրենք պիտի որոշեն իրանք ովքեր են, իրանք լացինող հերոսներ են, թե իրանք ծիծաղող հերոսներ են, և երբ որ իրանք արդեն պետք է ծիծաղեն, ուրիշ տեղ չունեն ծիծաղելու, իրենց միակ թիրախը պիտի լինեն հենց իրենք, այ այդ ասում են Սարոյանն ունի նուրբ իրոնիա, հա, ինքնաիրոնիա, բան այսպես նուրբ սատիրա, նուրբ երգիծան, իսկ ես հարց եմ տալիս, իսկ Սարոյան ուրիշ երկ ուներ, ամերիկյան իրականությունն է, դա ամերիկյան պարբերաբար ամկում ապրող տնտեսության, պատերազմի հետևանքների, գավառական քաղաքում հնարավորությունների բացակայության պատմվածքն է, և թե ինչպես ինքը պետք է առնի շալվար, և թե ինչքան այդ շալվարը իր համար կարևոր է, որտեղ ինքը սիրալված է, մի աղջիկ կա, ինքը վերջը շալվարը առնում է, բայց ինչ է ստացվում այդ շալվարի հետ, նույնը ինչ որ ստացվում է և մեր արվեստի հետ, և մեր ազգային նկարտումների հետ, և մեր բանը մեծա, այսպես ասած, մեծամոլ ամբիցիաների հետ, որտեղ երբ ինքը արդո գալիս է դպրոց, պարզվում է, որ այդպիսի տանջանքներով գնաց շալվարը մոտայից անհույս դուրս է եկել, և այլևս տրենդի մեջ չի, և հիմա արդեն դա շատ շատ դեմոդե շալվարը եկել են մոդային փոխարինելու ուրիշ շալվարներ, և ինքը մեկը մնում է անշալվար, այ հենց այդ պատմվածքի սիմվոլիզմը մեզ գալիս է ցույց տալու, որ ամեն մեկ իր վարտիքից է կոչված։ Իդեպ ասենք Սարոյանը բացառիկ ասում է, և որովհետև ես շալվար չունեի, ես սկսեցի կարդալ Շոպենհաուեր, որպեսզի կարողանամ կոմպենսացնել այդ շալվար չունենալը, որ իմանամ, որ բոլորը մեռնելու են, և ասում եմ, ես քայլում եմ փողոցներով, ես ուզում եմ գոռալ, որ ես ուզում եմ շալվար, ասում եմ, իսկ դու գիտեք, որ բոլորը մեռնելու են, չէ, բայց ասում եմ, ես գիտեմ, որ բոլորը մեռնելու են, բայց ահա դա չի խանգարում իմ շալվար ունենալու ցանկությանը, լեդիներ, ջենտլմենը, ես շալվար չունեմ, և դա էլ այդ անկեղծությունը, հա, որտեղ շալվար չունենալը բոլոր լեզուներով համարյա, բոլոր ազգերի լեզուներով ծայրահեղճքավորության և խեղճության նշանը, և դա նույնիսկ Սարոյանի համար դառնում է հաղթական երգ, ասում եմ, մենք սերնդեսերում շալվար ենք փոխանցում, և այդ սերնդեսերում շալվար փոխանցելու ժամանակ, ասում եմ, այդ շալվարը դնդնական է պաշվում է, և իմ հակով չէ, ասում եմ, որ քիալիս ինձ հանձնեց այդ շալվարը, վերև ասում այնքան լայն էր, որ պահել հնարավոր չէր, իսկ ներքևը ոտը զորով էր մտնում, ասում եմ, երբ քիալիս նայեց, ասում եմ, հազիվ զսպելու ծիծաղը, ասեց, հոյակապ շալվար, ասում բավականաչափ, ասում եմ, ազատ է վերևում, թու, ասում եմ, լուս, on the waist, ասում եմ, այո, ասում եմ, և գեղեցիկ գրկում է ոտքը ներքևում, և ուրեմն տեսնում եք, այդ նույնիսկ այդ իրոնիան այդ շալվարի կապակցությամբ թույլ չի տալիս, որ մենք ատենք ուղբերգականության շեմ։
1933 թվականին Բոստոնի հայրենիք հայկական շաբաթաթերթում լույս տեսավ Սարոյանի պատմվածքներից մեկը։ Մեկ տարի անց լույս տեսավ Խիզախ պատանին թրչող ճոճաձողի վրա եւ այլ պատմվածքներ Վերնագրով առաջին գիրքը, որը մեծ հաջողություն եւ հրճակ բերեց նրան։ Ամերիկյան քննադատ Ռասկոն այս առիթով գրելու էր. Ինչն է հատկանշական Սարոյանի համար որպես գրող։ Սարոյանը բուռն է, պորտկուն եւ խելացի։ Նա թախծոտ է, քնքուշ ու մարդկային։ Նա միամիտ է ձևանում, սակայն բնավ միամիտ չէ։ Նա ատում է դաժանություն իր բոլոր դրսևորումներով, նա հարգում է մարդկային արժանապատվությունն ու հպարտությունը։ Երբ որ ինքը սկսեց գրել իր առաջին պատմվածքները, իսկ ինքը շատ բեղունավոր է։ Երևի 20 տարեկանում արդեն դա սկսեց կոլեկցիա դառնալ։ Շուտ 1500 պատմվածք է գրել։ 20 տարեկանում ինքը արդեն է մարդն էր, որը մտել էր հրատարակչություն եւ ասել էր, որ ես հենց այն գրողն եմ, որը ձեզ պետք է, եւ ես եկել եմ։ Եվ դա եղել է Սարոյանի բառերը։ Այդ ինքնա երգիծը շարունակվում է մեր կյանքի ժամանակ, The Time of Our Life, եսի նախաբանում։ Ինչի ասում ես, պիտի գրեմ։ Ասում ես, չգիտեմ, ինչի պիտի գրեմ։ Բայց ասում ես, չէ, ես ասում եմ, դες կբացատրեմ, ինչի պիտի գրեմ։ Վերջի վերջո, այդ The Time of Life-ի վերջո մենք հասկանում ենք, որ չենք հասկանում, ինքը բացառիկ տեքստով ասում է, թե ինչու է գրել այդ պիեսը։ Ինքը գրել է որտեղ փող չունեմ եւ խոստացել է հրատարակիչի, որ հետ նոր պիես կտա եւ ընդամենը այդ պատճառով եւ դրա մասին ասել բացահայտ փակվել ինչ որ ֆրազներ հետեւում չասել, որ այս ստեղծագործական կրիզիսի մեջ եմ, հետո դուրս եկա ստեղծագործական ճգնաժամից, շատ տարածված է, չէ՞, ոչ թե փող չունեի, դրա համար էլ հետո գնացի այդ պիեսը գրելու։ Երբ 1936 թվականին լույս տեսավ Սարոյանի երրորդ գիրքը, նա 28 տարեկան էր եւ այնքան հայտնի, որ նրան մեծարում էին որպես հանճար եւ դասվում էր անգլիախոս երկրների մեծ գրողների շարքում։ 1939-ին Վիլյամ Սարոյանը 6 օրվա ընթացքում գրեց «Քո կյանքի ժամերը» պիեսը, որի համար արժանացավ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամենախոշոր գրական Պուլիցերյան մրցանակի։ Սակայն իզարմանս շատերի հպարտ երիտասարդը հրաժարվեց մրցանակից, հայտարարելով, որ դրամի ուժն իրավունք չունի խնամակալելու արվեստը։ Ուրեմն մեր կյանքի ժամանակը ստեղծագործության մեջ դրամա ասեմ, հա, ողբերգություն չեմ ուզում ասել, որովհետև դա ողբերգություն չի։ Սարոյանը խոսում է Քիթի մասին, որը անառակ կին է, Քիթին, որը ու այդ կյանքով ապրում։ Սարոյանը անվանում է նրան կին հիշողություններով, a woman with memories։ Այսինքն եւ այդ հիշողությունները միայն այսպես արձանքանքի ստվերի նման են անցնում։ Մենք հասկանում ենք, որ այդ կինը ունի այդ մասնագիտությունը, բայց Սարոյանը կարողանում է այդ պիեսի մեջ դա ներկայացնել իբրև մասնագիտություն։ Իդեպ մեր կյանքի ժամանակը պիեսում անմիջապես երևում է, որ Սարոյանը սցենարիստ է եւ իր հոլիվուդյան այդ փուլը, որը մի քիչ դաժան ավարտեց, որտեղ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Սարոյանը ունեցավ բացի ընդհանուր ամերիկյան դեպրեսիայից, նաեւ իր անձնական 1940-ականների սկզբին Մետրո Գոլդվին Մեյեր կինոստուդիայի սեփականատեր Լուի Մեյերը Սարոյանին առաջարկում է ֆիլմի սցենար գրել։ Միայն կարճամետրաժ ֆիլմ նկարահանելուց հետո հնարավոր կլիներ իրականացնել վաղեմի երազանքներից մեկը՝ մեծածավալ մի աշխատանք։ Սցենարը, որը Սարոյանը գրեց 4 օրում, ուղղակի ցնցել էր Մեյերին։ Ցավոք, սա պիտի լիներ Սարոյանի առաջին եւ վերջին ֆիլմը։ Լավ աշխատանքը, այսպես էր վերնագրված 10 րոպեանոց կարճամետրաժ ֆիլմը։ 2 տարի անց Հոլիվուդում էկրանացվեց «Մարդկային կատագերգությունը» պիեսը։ Մեյերի պահանջով ֆիլմի ռեժիսոր դարձավ փորձառու Կլարենս Բրաունը։ Սարոյանին սա այնքան էլ դուր չեկավ։
եւ դա առաջինը արտահայտվեց ինչքան նրանով որ ինքը ուղակի շատ սրեց հարաբերությունները Հոլիվուդի հետ եւ գնաց դատական մի շարք process-ների որովհետեւ այդ human comedy-ն հա այս մարդկային կատակերգությունը Հոլիվուդյան այս երկը այդ Հոլիվուդյան ֆիլմը որ մեծ հաջողություն էր բայց սարանը ուղակի չէր կարողանում ընդունել դրա էկրանիզացիոն հիմունքները եւ ամենից եւ պատմվածքը սարանը սկսում ասում եմ համահանգիստ նստած էին եւ ասում այնց մոտեցավ մեկը եւ ասաց որ ես փայլուն գաղափար ունեմ Հոլիվուդի սցենարի համար ես եկել եմ որպեսզի ձեզ վաճառեմ սցենարի արտակար գաղափար ասում եմ քանի որ պարապ է բաժն է ասելու ասացի դե պապենք պատկերացրեք ասում եմ տղան եւ աղջիկը գտնվում են նավի վրա եւ այդ նավը ասում եմ պատրաստ է խորտակվելու բայց աղջիկը չի ուզում ամուսնանալ բանկերի հետ ձեր աչքի առաջ չի հառնում Տիտանիկը այսինքն այդ Տիտանիկի պատմությունը դեռևս ֆիլմը չկնկարված Սարյան արդեն ծաղրել էր իր այդ պատմվածքը ասում եմ բայց հանկարծակին ու այդտեղ չեղվում է սյուժեն ասում եմ հանկարծակին նավի վրա հարձակվում են չինական ավազակներ ասում եմ վայ ասում եմ ի՞նչ բան բաստացվեց Սարյանն ասում ասում եմ բայց նրանց կապիտանը բոլորից լավ ախոսում անգլերեն ցի ես տեսը ասում եմ բոլորից լավ ախոսում անգլերեն դեպ ասում ես որ անգլերեն խոսելու թեմա անընդհատ պտտվում է Սարյանի պատմվածքներում խոսքը հենց միայն անգլերեն խոսելու որակի մասին է երևում որ ցավոտ հարց է ասում եմ եւ վերջում մեր բանկիրը աղջկան այսպես հանձնում է չինացիներին բայց տղան գալիս է եւ փրկում է ու նրանք ամուսնանում են եւ այդ հոլիվուդյան այդ պատմվածքը երևում է նաեւ Սարյանի զարգացումը որովհետեւ Սարյան ասում է ես շատ ուրախ եմ որ դու այդպեսի փայլուն սցենար ես ասում բայց ես այս պահից սկսած էլ չեմ գրում չես գնում։ Մա այդպես որոշել եմ չգրեմ։ Կանչում եմ մատուցողին, մի հատ մատիտա բերել տաքս, ասում եմ վերցրու մատիտը, ձեռքը եւ սկսիր գրել քո համար սցենա։ Դրանով մի անգամից տեսեք այդ հոլիվուդյան կոնֆլիկտը ոնց է ձեր առնում։ Նախ որ ցանկացած աղբիծ սարքվում է սցենա, դա մենք։ Երկրորդ որ ցանկացած մարդ կարող է գրել սցենար եւ հարց ընդհանրապես 2 ցենտի մեջ է եւ նաեւ իր վերաբերմունքը, որ էս պահից սկսած ես էլ չեմ գրում։ Այդ պիեսը շատ քչերն են սիրում մի պարզ պատճառով։ Այդ պիեսը արդեն Սարյանը չի։ Արդեն Սարյանը փորձում է դուրս գալ իմաստուն հայի ինքնաիրոնիայով վերաբերվող փոքր մարդու vernacular-ի մասնակետի կաղապարից և բարձրանալ մի ուրիշ մակարդակի վրա, այն մակարդակի վրա, որտեղ ծավալվում է իրական գրականությունը, այսպես նույնիսկ շատ էլիտար գրականությունը իր ողջ լեզվամտածողությամբ։ Եվ պինկ-պոնկ խաղացողները դա յուրատեսակ միքս է։ Հա, այն ժամանակ արդեն պոպուլյար դարձած աբսուրդի թատրոնն է, իսկ աբսուրդի թատրոնն է հաղթարշավն է արել։ Բեքետը, ՅՈՒՆԵՍԿՕ-ն, ՑԵԼԵՆ արդեն Եմ մենք հասկանում ենք, որ Սարյանը չի կարող չունենալ գրական նախանձ, մանավանդ դրամատուրգի նախանձ։ Եվ ահա Սարյանը վերջին պինկ-պոնկ խաղացողներով գալիս է եւ որոշակի էքզիստենցիալ շերտավորումներին, որ ամերիկյան գրականության համար այդքան էլ տիպական չեն, եւ գալիս է աբսուրդի թատրոնը վերակառուցելու այդ կոնստրուկտը տալու փորձին։ Պինկ-պոնկ խաղացողների մեջ արդեն հնչում է մի բառապաշար, որը vernacular չի։ Այսինքն դա ժողովրդի ծոցից դուրս եկած ծաղկների լեզուն չի։ Բայց այն, որ հերոսները խաղում են պինկ-պոնկ անընդհատ, եւ այդ դրա մեջ առաջի անգամ հնչում է ոչ թե псևդոհայկականություն, այլ իրական հայկական դառնացածություն։ Այդ դառնությունը արդեն կապ ունի գենոմի հետ, այսինքն որևէ հայկական ազգային կոլորիտ չկա այդ պիեսում, բայց այդ հայկական ներքին իմաստուն դառնությունը պիեսում
ոչ որը ոչ մի ասում հայկական ավար չունի, ամջոտես դուրս է գալիս ջրի ես։ Այն որ տղամարդը եւ կինը քննարկում են իրեն նա երեխան թե չէ, ասում ես եկել եմ եւ ասում եմ որ երեխան կոնը չի։ Չէ, այդ ամեն ինչը գնում է պինկ-պոնկ խաղալով։ Սարյանը էլի ամերիկացի է, որովհետեւ եթե եվրոպական աբսուրդի դա թատրոնում հնչում է անձի արվեստագետի ընդհանուր մահկանացուի եւ ապրողի թեման, ապա պինկ-պոնկում հնչում է սրերի հավասարության թեմա։ Ասում այնպես եմ ուզում ես քո նման խաղալ։ Կինն ասում տղամարդուն։ Տղամարդը ասում է դու լավ են խաղում ես, ասում է չէ, ես խաղալուց լարվում եմ, իսկ դու հենց քո համար խաղում ես նա ոնց որ ուզում ես։ Մենք էստեղ հասկանում ենք, որ կինն ու տղամարդը փաստորեն հավասար չեն եւ այդ կյանքի հմտությունների կյանքի խաղի մեջ կինը կուզենար ավելի հմուտ լինել, ասենք տղամարդու բոլոր այդ գերակայությունները կիսել չի կարողանում։ Ասում ես քեզ սիրում եմ անկախ նրանից, թե ում նա երեխան, ես քեզ սիրում եմ անկախ նրանից, թե դու ինձ դավաճանել ես, թե չէ։ Եվ արի վերջապես հեռանանք այս պինկ-պոնգի սեղանից ու գնանք ինքան խմենք, որ աչքերները սկսեն երկու տեսնել, չորս տեսնել, ու այդպես հատուկ ֆրազան օգտագործում էլի vernacular-ի մեջ, եւ այն բանը, որ հերոսները աբսուրդի իրենց գոյությունը ավարտում են մի հատ լավ խմելով, հենց դրա մեջը ողջ Սարոյանը ինքը իր պինկ-պոնգը սկզբից մինչև վերջ խաղացել է, այսինքն եթե կյանքը դիտարկենք իբրև մի մեծ պինկ-պոնգ, բացի նրանից, որ ես կուզենայի, որ այլևս երբեք չհնչեն, էլի որ նա հայ մեծ գրող, դա այդպես չի։ Մենք պետք է հասկանանք, որ կա ուրիշ ձևակերպում, որը ճիշտ այդքան էլ հարազատ չի մեր քիմքին, բայց ավելի ճիշտ ձևակերպում է։ Նա հայկական արմատներով ամերիկացի գրող, եւ դա կլինի մեր հաստատման համար, մեր կենսը հաստատման համար ամենակարևոր ապակառություններից մեկը։ Մենք պետք է սովորենք իրերը կոչել իրենց անուններով, մարդկանցից չպահանջեն, որ իրենք անդադար ընդունեն, որ իրենք հայ են, եւ մի քիչ ունենանք այն ներքին իրոնիան, որ ուներ Սարոյանը, եւ իր եւ իր գերդաստանի բնակիչների եւ նաեւ իր հայրենակիցների հանդեպ։ Սարոյանը հիվանդ եւ մենակ ապրում էր Ֆրեզնոյի իր տանը։ Իր տարօրինակ բնավորության պատճառով նա հերթով կորցրել է ընկերներին, ամենից առաջ իր հայ ընկերներին, բայց նա շարունակում էր հրաշալի գրել։ Հիվանդությունը լիովին քայքայել էր նրան, Սարոյանին հաշված ժամեր էին մնացել։ Դուստրը Լյուսին 7 տարի չէր հանդիպել հորը։ Այդ օրերին նա ճանապարհ ընկավ, խելագարի պես հասավ հիվանդանոց վերջին հրաժեշտը տալու հորը։ Որդուն Սարոյանը չէր ցանկանում տեսնել, նախքան այդ 3 տարի չէին հանդիպել։ Հանդիպումը որդու եւ թոռնուհու հետ շատ հուզիչ եղավ։ Վիլյամ Սարոյանը մահկանացուն կնքեց, նախապես կտակելով իր աճունից մի բուռ հանձնել հայկական հողին։ Կատարվեց մեծանուն գրողի վերջին կամքը։ Երևանի Կոմիտասի անվան պանթեոնում մյուս հայ արժանավորների կողքին գտնվում է նաև նրա գերեզմանը։ Իմ սիրտը լեռներում է, այստեղ ծանր եմ շնչում։ Իմ սիրտը լեռներում է, ուր քարայծն է թռչում, վայրի վիթ է որսում եւ հալածում այդ ծյամ։ Իմ սիրտը լեռներում է, ուր էլ որ ես գնամ։ Վիլյամ Սարոյան։